Եվ հիմա եկեք սովորենք, թե ինչպես կարող ենք որոշակի ռեկորդներ ջնջել մեր database-ից, այսինքն ինչպես օգտվենք delete command-ից։ Այստեղ էլի ես ուղղակի select կանեմ բոլոր order-ները եւ դրանց հետ կաշխատենք։ Մեկեք սա run անենք։ Օրինակ, այստեղ ինչպես տեսնում ենք, հետեւյալ order-ը, այս մեր Canon camera-ն, այստեղ կատեգորին ID-ն 0 է, եւ մեզ օրինակ հետագայում հնարավոր է, որ պետք լինի այն բոլոր գնումները, որտեղ կատեգորիան նշված չի եղել, այդ գնումը օրինակ հարկավոր լինի ջնջել։ Եվ դա անելու համար մենք պետք է օգտվենք delete-ից, այստեղ պետք է գրենք delete, այսինքն այստեղ գրեցինք delete from orders, այսինքն ջնջի այս order-ների մեջից այն բոլոր ռեկորդները, որտեղ կատեգորի ID-ն 0 է։ Այսինքն այս դեպքում մենք ունենք ընդամենը 1 այդպիսի ռեկորդ, եւ հիմա եթե սա run անենք, ապա կտեսնենք, որ delete command-ը հաջողությամբ աշխատեց, եւ եթե հիմա նորից այստեղ run անենք, եւ այստեղ տեսնում ենք, որ ոչ մի բան չի եղել, այսինքն այս մեր delete command-ը չի աշխատել, եւ ինչպես նաեւ տեսնում եք այստեղ delete from-ի դեպքում ոչ մի row չի ջնջվել, 0 է ցույց տալիս։ Եվ դրա պատճառը այն է, որ երբ որ մենք 0-ի հետ ենք համատում արժեքը, ոչ թե պետք է գրենք հավասարը 0, այլ պետք է գրենք is 0, եւ այս դեպքում այն պետք է որ ջնջի հիմա, եկեք delete անենք, եւ ինչպես տեսնում եք, այս դեպքում այն 1 ռեկորդ ջնջեց, եւ եթե հիմա մենք select անենք էլի, ապա կտեսնենք, որ այդ ռեկորդը այլևս գոյություն չունի։ Եվ այսինքն էլի delete-ի դեպքում նույն կերպ ենք անում delete from orders, եւ where այստեղ արդեն տարբեր բաներ կարող եք օգտագործել, կարող եք օրինակ ջնջել այն բոլոր ռեկորդները, որոնց գինը, չգիտեմ, 500-ից բարձր է, կամ ջնջել այն բոլոր ռեկորդները, որտեղ product name-ը սկսվում է օրինակ MacBook-ով եւ այլն, այսինքն էլի ձեր այդ բոլոր select-ի գործողությունները կարող եք կատարել այս մեր where-ի ներսում։ Երբ որ մենք select ենք անում, դրանք օգտագործում ենք նույն կերպել, ջնջելու դեպքում այս մեր where-ի ներսում կարող ենք տարբեր պայմաններ դնել այդ ռեկորդները ջնջելու համար։